Մենք շատ հաճախ ենք պարտանում մեր հին ու հարուստ պատմությամբ, սակայն մանրամասների մեջ խորանալու պարագայում տեսնում ենք, որ այդ պատմության որոշ փուլեր այդքան էլ հարուստ չեն։ Մեր պատմությունը հատկապես վերջին 600-800 տարիների ընթացքում աղքատիկ է քաղաքական տեքստերի բացակայության տեսանկյունից։ Քանի քաղաքական տեքստ կամ ծրագիր կարող ենք մատնանշել, մի ձեռքի մատները շատ են հաշվելու համար, բութն էլ ձեզ նվեր։ Հնարավոր է սուբյեկտիվ ենք, բայց որոգայթ փառած և Կոստանդնուպոլսի ազգային սահմանադրությունն ու Հայաստանի անկախության հռչակագիրը, Հայաստանի երրորդ հանրապետության գոյության իրավական հիմնասյունը։ Սրանք այն տեքստերն են, որոնք իրենց մեջ պարունակում են քաղաքական բովանդակություն, առանցքներ, ուղղություններ և ինչ-որ չափով բանավեճի հիմք։ Իսկ քաղաքական փիլիսոփայությունն ու հրապարակախոսությունը դա էլ է աղքատիկ, մարգինալ 4-5 հոգուն չհաշված։ Քաղաքական տեքստերի և ընդհանրապես քաղաքական մտքի այս կիսաանապատը որոշակի կենտրոնություն է առնում հեռավոր Հնդկաստանում ծվարած Մադրասի խմբակի գործնեության պայմանավորված։ Որքան էլ օազիսը անիրական և ուտոպիստական գաղափարներով տարված լիներ, իր բոլոր թերություններով հանդերձ այն բուն հայրենիքում մոռացված և կրոնական համայնքի փոխակերպված Հայաստան գաղափարի հարությունն էր հնդկական կախտօջախում։ Հայոց պատմության ամենաողբերգական շրջափուլերից մեկը 16-18-րդ դարերն են։ Մութ ու ահասարսուռ մի ժամանակաշրջան, երբ հայերը կարողանում էին միայն աղոթել, առևտուր անել ու սպանվել կամ էլ արդագաղթել, եկեղեցին խոջայական կապիտալն ու հեծեցվող գյուղացին։ Հենց այդ շրջանում է, երբ քաղաքակրթական զարգացվածության չափազանց բարձր մագարտակ ունեցող պետականաստեղ ժողովուրդը մի քանի հարյուրամյակի ընթացքում փոխակերպեց էթնոկրոնական պարզունակ հանրույթի հայկական Վատիկանի Էջմիածնի անձեն, բայց տիրապետության տակ։ Հետաքրքիր է, այդ ինչպես ստացվեց, որ թուրքմենական, թյուրքական ու պարսկական տիրապետության պայմաններում հայ ժողովուրդը չանաթեցավ պատմության թատերաբեմից։ Չէ՞ որ ոչնչացման համար կային բոլոր նպաստավոր պայմանները ներքին ու արտաքին։ Ներսից այն ինքնաոչնչացվում էր իր իսկ քարացած հետադիմության տիղմի մեջ, իսկ դրսից նրան ոչնչացնում էին օտարն վաճողները։ Բայց եռամեծար Գրիգոր Տաթևացին օգնություն էր աղերսում թյուրք և թուրքմեն տիրակալներից։ Ես չգիտեմ, թե ինչու հայերը այդպես էլ չեռացան պատմության թատերաբեմից, իսկապես չափազանց լուրջ հարց է, բայց ցավոք սրտի մենք հեռացել ենք պատասխանը գտնելու հնարավորությունից, փրկությունը վերագրելով մեկ եկեղեցուն, մեկ նահապետական ադատներին։ Սա իհարկե միֆ է, որը դարեր շարունակ հետևողականորեն ամրապնդել են մարդկանց ականջների մեջ, աստիճանաբար դրան գիտականության կարգավիճակ շնորելով։ Հենց ոչնչացված հայրենիքի պայմաններում է, որ հեռավոր Հնդկաստանում գործնեություն էին ծավալում մադրասցիները։ Նրանք հասկանում էին, որ ստրկացված ժողովուրդը ապստամբության ու ազատագրության պայքարի պետք ունի։ Այդ մեջ ճանապարհին նրանք ծրագրեր էին մշակում ու ելքեր փնտրում։ Նույնիսկ դիմում են գործնական քայլի Հայաստան գործուղելով Հովսեփեմինին։ Առաջին հայացքից սա անիրական և ինչ-որ տեղ արկածախնդրական ձեռնարկ էր, բայց մյուս կողմից էլ որևէ մեկը չի կարող հերկել, որ ապստամության գաղափարը խմորման անհրաժեշտություն ուներ, եթե ոչ այդ պահին, ապա ապագայում։ Միգուցե այդ գաղափարի չձևավորումն էր պատճառը, թե ինչու Օսմանյան կայսրության գրեթե բոլոր հպատակ ժողովուրդները արդյունավետ պայքար մղեցին և անկախացան, իսկ մենք ցեղասպանվեցինք ու հայրենազրկվեցինք։ Բայց կոնկրետ այդ շրջափուլում ժողովուրդն իզորու չէր ապստամբել, քանի որ մարդիկ նույնիսկ չէին էլ ճանաչում Հովսեփ Էմինի ձեռքի տակ գտնվող խորենացու հայոց պատմությունը։ Մադրասի խմբակի դերևս ամենամեծ նվաճումներից մեկը քննադատական պատմության ավանդույթի ներդրումն էր։ Նրանք համոզված էին, որ հոգևոր հայրենիքի սահմանավորման համար անհրաժեշտ է քննադատաբար վերաբերվել անցյալին ու դրա հիմքի վրա էլ ստեղծեցին նոր իրականությունը։ Արդյունքում ստեղծվեց նոր տետրակ, որ կոչի հորդորակ աշխատությունը, որը կասկածի տակ դրեց անցյալի անսխալականությունն ու ճշմարտացիությունը։ Իդեպ, հայկական մամուլը սկզբնավորվեց հենց Մադրասում։ Մամուլը յուրաքանչյուր հանրույթի կարևորագույն բաղադրիչներից մեկն է։ Առանց մամուլի կամ էլ ազատ մամուլի բացակայության պայմաններում հանրույթները զրկվում են շնչելու հնարավորությունից։ Այո, թերթերը թոքերի կարգավիճակ ունեն, քանի որ առանց ներքին տրամախոսության մարդկային խմբերը դատապարտված են կործանման։ Թերևս հայ իրականության առաջին տեքստային բանավեճը տեղի ունեցել հենց ազդարարի էջերում, որտեղ Շահամի Շահամիրյանն ու Մովսես Բաղրամյանը բանավիճում էին հայ ժողովրդի ապագայի ու զարգացման հեռանկարների վերաբերյալ։ Իդեպ հոդվածները ստորագրված են ծածկանուններով։ Բայց այս ամենից անդին Մադրասի խմբակի գործնեության թագն ու պսակը լուսավորականության ոգով գրված սահմանադրության նախագիծն էր, որոգայթ փառացը։
Հաճախ սա մարդկանց մեծամասնության առիթ է տալիս իբրև թե մեր համանդրությունը ավելի վաղ է գրվել, քան ամերիկյան համանդրությունը։ Իհարկե համանման համեմատությունը անհեթեթ է նույնիսկ ծաղրի արժանի, քանի որ որոգայթ բառացի արժեքը դրա մեջ չէ։ Այն կարևոր է խմորվող եւ սահմանավորվող մտքի տեսանկյունից, ավանդույթի ներդրման, որը հետակայում պետք է վերագործարկվեր արդեն Բուն Հայաստանում, Աբովյանի, Գրիգոր Արծրունու եւ Նալբանդյանի կողմից։ Նագանաբար Մադրասի խմբակի անդամների հետակա շահը կամ կոնկրետ առանցքային շահը դա պետության արկայությունն էր, դուրս գալով առևտրային ուղիների շրջափակված լինելուց կամ Մեծ Բրիտանիայի ազդեցությունից։ Սակայն այդ շահը զուգորդվում է լուսավորչական խնդիրները լուծելու հետ, որոնք բավականաչափ լցնում են միջնադարի ուշ շրջանի եւ նորագույն շրջանի այդ առաջացած վակումը։